Մեկին Հարությունյան այն մասին, որ հաղորդումն Աշոտ Փաշինյանն է ներկայացվել, քնչական կոմիտեի կողմից հայտարարվեց, սակայն ավելի վաղ չէր նշվում, ով է ներկայացրել ենթադրյալ առևանգման մասին հաղորդումը։ Վստահ եք, որ հենց Աշոտ Փաշինյանն է հաղորդում տվողը։ Տեսնելով այս իրականությունը, թե ինչ է կատարվում մեր երկրում, հեռու չի Աշոտ Փաշինյանից, ամեն ինչ էլ հնարավոր է, ամեն ինչ, կամ քնչական կոմիտեն, կամ ոստիկանություն, ինչով են տարբերվում Աշոտ Փաշինյանից, նույն Նիկոլի ստրուկներն են, էլի, Աշոտ Փաշինյանն էլ Նիկոլի ստրուկը համակարգն էլ, ինչ կա, զարմանալու ոչ մի բան չկա, եւ Աշոտ Փաշինյանը կարար հայտարարությունը տար, եւ իրանք իրենց պապային հաճոյանալու համար կարային այս գործը կազմեին։ Ասենք համացանցում պարզ երևում ա տեսանյութերից, որ Աշոտ Փաշինյանը ինքնակամ նստել ա Գայանե Հակոբյանի մեքենան, կամ այդ մենակին է, իրան ինչ պիտի աներ, ինչ պիտի աներ իրան։ Մինչ այս պահը առերեսման մասին տեղեկություններ են միայն, սակայն կոնկրետ գործողություն այդպես էլ չի կայանում, 15:00-ին էր նախատեսված նախնական տեղեկություններով։ Ըստ ձեզ ինչու են հետաձգում, արդյոք վախենում են, որ իշխանության այդ վարկածը հոդս կցնդի, թե առևանգում է եղել։ Տեսեք, տեսանյութից երևում Աշոտ Փաշինյանի վախը, թե իրեն ոնց է նետում մեքենայից, ըստ դրա էլ այս իրականությունը երևի վախենում է գա առերեսման։ Երևի, չգիտեմ, երևի մի պուճուր, մի բան կա մեջը, վախենում ա զոհվածի ծնողի աչքերին նայի։ Մի գուցե մի պուճուր կա էլի մեջը, չեմ կարծում, բայց հաշվի առնելով ինձ սերունդից ա սերված նա, չի գա նա առերեսման, չի գա առերեսման, հերթական անգամ սենց ծնողներին այս վիճակի մեջ պահելու համար։